Պատերազմական նամակ պայմանականորեն այսպես է անվանում Փաստաբանների պալատի նախագահ Արա Զորաբյանը 2013 թվականի հոկտեմբերի 7-ի իր առաջին գրությունը ուղղված նախկին արդարադատության նախարար Հրայ Թովմասյանին։ Կառավարությունը ցանկանում էր փոփոխություն կատարել երկու օրենքներում սահմանելով պետտուրք, ինչին կտրուկ դեմ էր Փաստաբանական համայնքը եւ որի դեմ պատերազմ հայտարարեց պալատն իր նորընտիր նախագահով։ Ինչպես հիշում եք, դա պետական տուրքի մասին հա օրենքում փոփոխություն լրացում կատարելու մասին օրենքի նախագիծներ եւ Փաստաբանության մասին օրենքի օրենքում փոփոխություն լրացում կատարելու մասին։ Դրանք հետեւյալին էին վերաբերվում. առաջին նախատեսում էր Փաստաբանների գրանցամատյան ներմուծել եւ այդ դրա վարումը հանձնել արտադրության նախարարությանը եւ դրա արդյունքում փաստաբաններից հավաքել պետական տուրքեր։ Առաջին հայացքից փաստաբաններ զուտ լրացուցիչ գումարներ վերցնելու այս փորձը իրականում պալատի նախագահի խոսքերով հղի էր լուրջ մարտահրավերներով։ Արտադրության նախարարությունը ստացում են ինքը պետք է փաստաբանների ցուցակը վարել եւ անձը համարում էր ես նախագծի փաստաբան, եթե այդ ցուցակում կա գրանցված։ Իսկ ցուցակ վարել դա նշանակում է գրանցել ցուցակում, փոփոխություն կատարել եւ ցուցակից հանել։ Եվ իհարկե մենք այստեղ անկախության լուրջ խոչընդոտ տեսանք, խնդիր տեսանք, ինչու՞, որովհետեւ արտադրության նախարարը կարող էր իր վարչարության արդյունքում որևէ փաստաբանի թեկուս անհիմն հանել ցուցակից, հետո այդ փաստաբանը կարող է դատական կարգով օրինակ վերականգնվել, բայց դա իհարկե կունենար իր անդառնալի հետևանքներ եւ փաստաբաններին որոշակի առումով պետական մարմնից կախման մեջ կգցեր։ Կառավարության նախաձեռնությանը դեմ արտահայտվեց ողջ փաստաբանական համայնքը։ Բնականաբար փաստաբանությունը փաստաբանը անկախ է իր գործունեության մեջ եւ առավել եւս բերել կապել գործադիր իշխանության հետ, նախարարության հետ մի քիչ նպատակահարմար է չի։ Այս փոփոխություններն ի թիվս այլ խնդիրների պարունակում էին նաև կոռուպցիոն ռիսկեր։ Պետական մարմինների շփումները այս տեսակետից արդեն իսկ որոշակի առումով կոռուպցիոն ռիսկ է պարունակում։ Արտարդատության նախարարության արձագանքը չուշացավ 2014 թվականի հունվարի առաջին աշխատանքային օրերը փաստաբանները սկսեցին առանց այս խոսակցությունների։ Նախարարությունը շրջանառությունից հանեց վիճահարույց օրինագիծը։